Պիտի ընդգծեմ, որ եկող տարի մենք մեծ աշնանը մեծ տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ ունենք։ 46 համայնք այս պահին, այսինքն եկեք արձանագրենք, էլի, այս պահին մեր, այսպես ասենք, պլանավորմամբ 46 համայնքներում տեղի են ունենալու համամասնական ընտրակարգով թիմ ընտրություններ։ Չէ, ավելի ճիշտ 46-ում համամասնական ընտրակարգով։ Չի կարող եմ ասել, որ Լոռու մարզի Ֆիոլետովը, Լերմոնտովը, Արմավիրի մարզի Ֆերիկ, Արագածոտնի մարզի Արևուտ, Մեծաձոր, Շամիրամ եւ Կոտակի մարզի Արզնի համայնքներում այստեղ մեծամասնական ընտրակարգով են թիմ ընտրությունները տեղի ունենում։ Ես ուղղակի 40, բայց ընդհանուր 46 համայնք են, որոնցից մարզ կենտրոնները թվարկեմ. Աշտարակ, Արտաշատ, Արմավիր, Գավառ, Վանաձոր, Հրազդան, Կապան, Եղեգնաձոր եւ Իջևան։ Ըստ էության բացառությամբ Գյումրու, հա, միայն Գյումրին է մարզ կենտրոններից, որ եկող տարի տեղի չի ունենալու, քանի որ այս տարի է տեղի ունեցել, այսինքն բոլոր մարզ կենտրոններում։ Թվարկեմ համայնքները, որպեսզի ձեր մոտ պատկերը. Ապարան, Արարատ, Մասիս, Արաքս, Բաղրամյան, Մեծամոր, Մարտունի, Սևան, Վարդենիս, Թումանյան, Սպիտակ, Ստեփանավան, Փամբակ, Աբովյան, Գառնի, Ծաղկաձոր, Նաիրի, Նոր Հաճն, Ախուրյան, Ամասիա, Աշոցք, Արթիկ, Գորիս, Մեղրի, Տաթև, Տեղ, Վայք, Ջերմուկ, Դիլիջան եւ Նոյեմբերյան։ Այս բոլոր համայնքներում համամասնական ընտրակարգով ընտրություններ են տեղի ունենալու։ Երեկ մենք արդեն այս տարվա որոշմամբ թիմ ընտրությունների համար 3 օր ենք սահմանել եկող տարվա աշնանը՝ սեպտեմբերի վերջի կիրակի, հոկտեմբերի վերջին կիրակի եւ նոյեմբերի վերջին կիրակի։ Այսինքն որպեսզի 46-ը, ոչ, ներողություն, բնականաբար 46 համայնքներում միաժամանակ, ասենք նույն օր ընտրություն կազմակերպելը ինքնին այսպես ասենք ճիշտ չէր լինի։ Սա նաև ինչի համար, դա ոչ թե մեր ընտրական համակարգի համար եմ ասում, այլ պոտենցիալ մասնակից կուսակցությունների, քաղաքական ուժերի համար։ Որովհետև մի քիչ առանձնահատկությունը ո՞րն է, որ երբ որ օրինակ ԱԺ ընտրությունները ամբողջ հանրապետությունն են ընդգրկում, բայց կուսակցությունների կազմակերպչական, այսպես ասենք, խնդիր իրենք չեն ունենում, որովհետև ըստ էության մեկ ընտրության են մասնակցում։ Պատկերացրեք 46 ցուցակ կամ 40 ցուցակ, 46 նախընտրական հիմնադրամ, այդ, այսինքն այս, որ ասում եմ, ամեն ինչ, այսինքն այն գործընթացը, որի մեջ ներգրավում են քաղաքական ուժեր, այսինքն ոնց որ ԱԺ ընտրություններ անգամ 40, պատկերացնեք, զուտ կազմակերպչական։ Նրա համար այս գիտակցելով, որ նաև կարող է խնդիր ստեղծվի, մենք 3 օր 26 թվական թիմ ընտրությունների համար սահմանեցինք, աշնանը սահմանեցինք 3 օր։ Այստեղ օրենսդրությամբ ինքը մարզպետներն են նշանակում հերթական ընտրությունները, իրենք են բաշխումը կատարում, եւ երբ որ կգա ժամանակը, ըստ էության ենթադրում են, որ իրենք էլ այդ, ասենք, այդ բաշխումով կանեն, նրանց հավասարաչափ, այսինքն հավասարաչափ կբաշխվեն, որպեսզի գործընթացը ավելի կազմակերպված, ավելի, այսպես ասենք, նորմալ ընթանա։ Եվ այս տարվա հետ կապված անցած ուղղակի մեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործունեության հետ կապված եւս մեկ արձանագրում անենք ու անցնենք արդեն հարցերին։ Այս տարվա ապրիլի 10-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդունել է 25-28 թվականների իր զարգացման, ընտրական համակարգի զարգացման ռազմավարական պլան։ Պիտի ասեմ, որ որպես փաստաթուղթ ռազմավարական պլան ԿԸՀ-ն առաջին անգամ է հաստատել։ Նախկինում եղել են քննարկումներ, նույնիսկ նախագծի ուղղությամբ աշխատանքներ են տարվել, բայց այսպես ասենք վերջնական փաստաթղթի ընդունմանը ընդունում տեղի չունեցել եւ 22 թվականի աշնանից նոր կազմը ըստ էության ձեռնամուխ էր եղել իր ռազմավարական պլանի մշակմանը եւ 2 տարի տևեց այդ փաստաթղթի մշակումը, որովհետեւ նաեւ մեր համար կարեւոր էր ընդհանուր աշխարհում ընտրական համակարգերի զարգացման միտումները հասկանալ, այսինքն մեր առանձնահատկությունները այդ ամենում ձևավորել եւ այդ ընթացքում տեղի ունենում թիմ ընտրություններ, նաեւ այդ թիմ ընտրություններում ի հայտ եկած խնդիրները, այսպես ասենք, ուսումնասիրել, հասկանալ, բերել, այսպես ասենք, լուծումների դաշտ։ Ի վերջո դա մենք կարողացանք փաստաթուղթ ընդունել 2 տարի քննարկելուց հետո այս տարվա ապրիլի 10-ին։ Դա մեզ համար շատ կարևոր հանգամանք էր ԿՀ-ի համար։ Եւ մյուս կարևոր գործընթացը, որ ներկայումս ընթանում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, որը արդեն պայմանավորված է, այսպես ասենք, որպես արդյունք ռազմավարական պլանի, դա ԿՀ նոր կառուցվածքի, այսպես ասենք, գործարկումն է։ Կառուցվածքը ընդունված է, բայց ներկայումս այդ իրավական գործընթացի մեջ է, որովհետև ինքը Կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակազմի մի մասը, ինչպես գիտեք, քաղծառայողն են եւ այստեղ քաղծառայության օրենսդրության հետ, քաղծառայության գրասենյակի հետ այդ նոր կառուցվածքի հստակեցում, այսինքն այդ իրավական կարգավորումները հստակեցման փուլում ենք, արդեն ավարտական փուլում ենք, հունվարից արդեն կսկսենք նոր կառուցվածքի, այսպես ասենք, նոր կառուցվածք ուժի կիրարկումը ուժի մեջ կմտնի, այսինքն ուժի մեջ մտած։ Եվ նոր կառուցվածքից ինչն է, ասենք ինչն է մեզ համար կարևոր նորությունը, դա Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունենալու է ուսումնական կենտրոն։ Ինքը վարչության կարգավիճակով, բայց ինքը ասենք ընտրություններում ներգրաված սուբյեկտների ուսուցումը մեզ համար առաջնային է։ Կարող ասել, որ օրինակ ԶԼՄ ընտրություններ լուսաբանող ԶԼՄ ներկայացուցիչների համար մեր միջազգային առաջիկայում արդեն իրազեկումը, երբ որ արդեն այսպես ասենք առարկայական փուլ ունի, օրինակ 26 ընտրությունների ընդառաջ միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ մենք ընտրություններ լուսաբանող ԶԼՄ ներկայացուցիչների համար որպես սուբյեկտ ընտրություններում ներգրաված մենք դասընթացներ ենք ունենալու, բոլորիդ հրավիրելու ենք մեծ հաճույքով, դա աշխատանքային պայմաններում նաև խնդիրների լուսաբանման եւ այլ եւ այլ, այսինքն մենք շատ ունենանք աշխատանքային գործընթացներ։ Մենք մյուս բոլոր այնտեղ ընտրական հանձնաժողովի անդամներ, պոտենցիալ թեկնածուներ հանձնաժողովի անդամության, այդ թվում նույնիսկ մենք 23 թվականին կիրառեցինք այս ընտրությունների ընթացքում եւս դա փորձելու ենք կիրառել միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ նույն վստահված անձերի ուսուցում։ Այսինքն մենք ընտրություններում ներգրաված բոլոր սուբյեկտների համար կազմակերպելու ենք ուսուցման դասընթացներ։ Ու մեզ համար սա կարևոր է ինչի համար, որպեսզի մենք կատակով ենք դա ասում, որպեսզի բոլորին նույն օրենսգիրքը սովորած, բոլորը նույն օրենսգրքի շուրջ, այսպես ասենք, դասընթացներ անցնեն, որովհետև լինում են դեպքեր, երբ որ օրինակ մենք այդպես դեպք ունեցանք 23 թվականին Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ, երբ որ կուսակցություններից մեկը, որը որ մեր հրավերը, այսինքն առաջարկը, որ մեր դասընթացավարները մոտենան իրենց նշած վայրը, ասենք կուսակցության շտաբը կլինի կամ դալիճ, որտեղ կցանկանային մոտենան եւ դասընթաց իրականացնեն, չէր ցանկաց, այսինքն չէր ցանկացել, բայց ընտրությունների ժամանակ տեղամասերում խնդիր աղմուկ առաջ, երբ որ, այսպես ասենք, բնականաբար օպերատիվ արձագանք եւ մենք ֆիքսեցինք ինչ, որ ուղղակի այն անձը, ով որ տվյալ կուսակցության վստահված անձերի համար դասընթաց էր իրականացրել, իր ձեռքի տակ եղած ընտրական օրենսգիրքը մի փոքր հին էր եղել, այսպես ասենք, այսինքն նոր կարգավորումները, այնտեղ նոր կարգավորումներ կային, որ ինքը դա չէր նկատել, որ այդպիսի բան էր եւ սխալ, այսպես ասենք, սխալ հանձնարարություն ասեմ, թե այդպես սխալ կարգավորումներ էին տվել եւ ուղղակի հետո իրանք, այսպես ասած, արդեն առանձին զգուշացնելով կարգավորեցին, որ բոլորը այդ նույն սխալը չկրկնեն։ Բայց ասած ինչ մաս, որ ընդամենը կարար տվյալ, ասենք, միշտ մարդիկ կան, ասենք, օրինակ, ասենք 6 ամիս առաջ փոփոխություն եղած լինի կամ 1 տարի առաջ, իրենք, ասենք, այդ այնտեղ, ասենք, կարող է բառ փոխված լինի, որ այդ բառը շատ կարևոր բան փոփոխի, բայց, ասենք, մարդը չնկատի։ Մենք նման մանրուքները ամենայն մանրակրկիտությամբ ենք նկատում եւ դրա համար մեր կողմից առաջարկող, որ եթե ցանկանում եք մենք այդ դասընթացները իրականացնենք կամ ձեր դասընթացավարներին վերապատրաստենք, նաև նյութեր տրամադրենք, այսինքն նաև, այսինքն որպեսզի բոլորը նույն օրենսդրության շրջանակներում պատկերացնեն պրոցեսը, նույն օրենսդրության շրջանակներում իրենց գործառույթները իրականացնեն, այս անգամ էլ ենք անելու։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։